Ով արդարություն է գործում, օգնականություն կգտնի։ Աստված մարդուն բարի և արդար է ստեղծել, որտև բարությունն ու արդարությունը աստվածանմանություն են։ Քանի որ Աստված մարդուն ստեղծել իր պատկերը ու նմանությամբ, ապա նրա մեջ դրել նաև բարությունն ու արդարությունը։ Ի սկզբանե, երբ մեր նախաստեղծ ծնողը Ադամը արարվեց ու դրվեց դրախտում, ուներ բարություն և արդարություն։ Աստվածային պահպանություն ուներ, որտև Տերը միշտ զորացնում էր Ադամին, որպեսզի պահպանի իր արդարությունն ու բարությունը։ Անսահման զորություն ու օգնականություն կար Ադամին, որտև ով արդարություն է գործում, օգնականություն կգտնի։ Իսկ Ադամը դրախտում արդարություն էր գործում և օգնականություն էր գտնում։ Երկրորդ օգնությունը հրեշտակների կողմից էր գալիս Ադամին, որտև հրեշտակները բարի խորհուրդներ, բարի մտածումներ էին նրան տալիս։ Եվ քանի որ արդար էր ու սուրբ էր Ադամը, ապա մտքով կարդում էր հրեշտակների խորհուրդները, ոչինչպես մենք։ Մտքով միշտ կարողանում էր հրեշտակների հետ զրուցել, անգամ տիրոջ հետ։ Նաև Ադամին մեծ օգնականություն էր գալիս պատվիրանը պահելուց, որտև երբ Աստված ասաց՝ «Չուտես բարի և չարի գիտության ծառի պտղից», դա իրականում մեծ պահպանություն ու օգնություն էր Ադամին։ Ուրեմն պատվիրանապահությունը դա պահպանություն է։ Դրախտը կարող էր պահել Ադամը, եթե պատվիրանը պահեր։ Երրորդ օգնականությունը աստվածային օրենքն է, կամ պատվիրանապահություն։ Առաջինն Աստված ինքը, բարի հրեշտակները, որ բարի խորհուրդներ էին ներշնչում Ադամին։ Երրորդ Աստուծո պատվիրանը, որ տրվել էր Ադամին, որ պահեր ու պահպանություն գտներ։ Չորրորդ, մարդկային բնություն ինքնին Աստծո կողմից ստեղծված է, որպեսզի արդարություն գործի։ Որտև Աստված այնպես է մարդուն ստեղծել, որ ձգտում է դեպի արդարությունը։ Երկու տեսակի արդարություն է լինում՝ անձնական և հասարակական։ Ադամը ինքն իր մեջ պետք է արդար լիներ, հնազանդ լիներ տիրոջ պատվիրանին, որտև երբ որ դու հնազանդ ես տիրոջ պատվիրանին, արդարությունն ես գործում և արդարությունն էլ օգնությունն է դառնում քեզ։ Ուստի երրորդ պատվիրանը պահելով չորրորդին էր արժանանում, մարդկային բնությունը իրեն օգուտ էր տալիս, որտև մարդու բնության մեջ դրված է արդարության ձգտումը, ինչպես մեր Տերն է Ավետարանում ասում է. «Երանի նրանց, ովքեր արդարության քաղցն ու ծարավն ունեն, պետք է հագենան»։ Ադամը մշտապես հագեցած էր արդարության քաղցն ու ծարավով, որտև արդարությունը գործելով արդարությունն է նրան պահում ու պահպան։ Հինգերորդ խղճ մտանքը Ադամի, որտև Ադամը պատվիրանը պահելով խղճը նրան զորացնում էր, օգնում էր, խղճը զորացնում ու պահպանում է նրանց, ովքեր արդարությունն են գործում։ Ոչ միայն մարդկային բնությունը, այլ ներքին Աստուծո ձայն, որ խիղճն է, նրա մեջ գործում էր և օգնում էր, օգնականություն էր տալիս։ Եվ վերջո, վեցերորդ, Ադամը նաև բարին գործելով քաջալերանք ու սփոփանք էր գտնում, որտև բարի գործերը ուրախացնում են մարդուն, երջանկացնում են մարդուն։ Այդպիսով Ադամը վեցեկի շարժումներով երջանիկ էր ու ուրախ։ Վերևից Աստված էր նրան զորացնում, աջ կողմից հրեշտակներն էին բարի խորհուրդներ ու մտածումներ տալիս։ Հետևից մարդկային բնությունն էր ուժ տալիս զորացնում, դիմացից Աստծո պատվիրանի պահպանությունն էր, որ նրան օգնում էր, որտև պահպանությունը պատվիրանի արդեն իսկ պահպանություն է։ Ձախից խղճ մտանքն էր մարդուն զորացնում, խիղճը ուրախացնում էր, իսկ
Ներքևից մարդկային բնություն ներ զորացնում։ Այսպես վերից վար, աջից ձախ, առջևից եւ ետևից պահպանություն ուներ Ադամը, ասում է Սուրբ Գրիգոր Տաթևացին։ Այս 6 շարժումների մասին է, որ խոսում ենք միշտ։ Վեր Աստված, աջ հրեշտակները, հետևից բարի գործերը, ներքևից մարդկային բնությունը, ձախ կողմից խշմտանքը, դիմացից մարդկային պատվիրանապահությունը։ Ահա այսպես 6-ի շարժումով պահպանված էր Ադամը։ Բայց ինչ տեղի ունեցավ։ Միտքը սայթաքեց, միտքը լսեց չարի խորհուրդներին, մտքից մուտք գործեց, որտեղ միտք նշանակում է մուտք, մտքից մուտք գործեց չարը և սկսեց խարբալել այս կառուցվածքը։ Աջ կողմից, որ կոչված էր հրեշտակների ձայները լսելու, տիրոջ բարի խորհուրդները լսելու, հրեշտակներին ունկնդրելու, թողեց հրեշտակների ունկնդրությունը, լսեց չարին։ Սատանան եկավ և ականջին ուրիշ բան խոսեց. Աստվածներ կլինեք, կլինեք բարին և չարը իմացող։ Եվ այդպես խաբվեց նախամեղր Եվան, և խաբվեց նախավայր Ադամը։ Հրեշտակած պահպանությունը կորցրեց, հրեշտակների փոխարեն դևերին լսեց։ Երկրորդը ո՞րն էր դիմացը, որ պատվիանը պետք է պահեր, պատվիանը խախտեց, որտև պատվիանը պահպանություն էր, պատվիանը խախտելով պահպանությունը կորցրեց։ Երրորդ, բնությունը ներքևից, որ իրեն զորացնում էր, որ արդարությունը գործեր, այլևս մեղսահակ դարձավ բնություն, այսինքն անմեղ էր ու սուրբ էր, լուսեղեն պատմությանով էր զարդարված, մերկ էր ու չէր իմանում, որ մերկ է, այլևս իմացավ, որ մերկ է, ճաշակեց մեղքը և մեղավոր դարձավ, մինչև այդ արդար էր և արդար բնություն իրեն զորացնում էր, այլևս մեղավոր դարձավ և մեղավոր բնություն նրան պատշում է։ Չորրորդ, ձախ կողմից խխշմտանքը, որ նրան զորացնում էր, ուժ էր տալիս, կարողություն էր տալիս, այլևս խիղճը նրան չէր ուրախացնում, այլ դրտմեցնում էր։ Խիղճ իրականում պետք է ուրախացնի, բայց մեղքը գործելուց հետո սկսեց տանջել նրան, խխշմտանքը, խղճի խայթը սկսեց տանջել։ Չորրորդ, բարի գործերը, որ կատարում էր, հետևից նրան մղում էին առաջ, հիմա չարը գործեց և այլևս մղում չուներ դեպի երկինք։ Ի վերջո 6-րդ, երկնքից Աստծո պատիժն ու պատուհասը հասավ։ Եթե Աստված Ադամին խոստացել էր երկնքի արքայությունը և Ադամը պատվիանը խախտելով վտարվեց անգամ դրախտից, երկնքի փոխարեն իջավ երկիր և երկրից էլ դժոխք իջավ, այսինքն Աստուծո օգնականությունը կորցրեց, արդարությունը, որ պետք է նրան օգներ, կորցրեց արդարությունը և գտավ թշվառություն, 6-ի թշվառություն գտավ։ Ինչ անենք, մենք արդեն իսկ ադամական մեղավոր բնությամբ ենք ծնվում, ինչպես վերագտնենք այս 6-ի օգնականությունը, արդարության օգնությունը։ Քանի դեռ մենք մեր փոքր ենք, մանուկ ենք, երեխա ենք, մենք զգում ենք այս աստվածային օգնականությունները։ Երբ որ երեխային նայում ենք, տեսնում ենք, թե ինչպես է դրա մեջ երկու ուղի նախանշվում, անմեղություն ունի, բայց մանկությունից միտքը մեղքի ծառայության մեջ, ասում է Նոյի օրոք Աստված, մարդու միտքը մանկությունից մեղքի ծառայության մեջ, բայց մանկան մեջ մեղքն ու արդարությունը հստակ երևում են, ընդգծված են, քանի որ ինքը անմեղ է և չի կարողանում կեղծել իր արդարությունը, ապա հստակ երևում է, որ երեխան չարը, թե ինչպես արդարը մեղավոր դարձավ, քանի որ իր մեջ արդարությունն ու անմեղությունը շատ է,
Ապա մեղավորություն անմիջապես ընդգծվում է եւ երեխվում է երեխայի վրա, որ փոխվեց երեխան։ Դեռևս բնությունը արդարությունն է սիրում, որտեղ երեխան միշտ արդարամիտ է, արդարությունն է պահանջում։ Խիղճն էլ ուրախացնում է իրեն, որտեղ դեռևս անմեղ է։ Կարող են նաև հեշտակների ձայները լսել, որտեղ շատ անգամ ասում ենք, որ փոքր երեխաները հեշտակներին են լսում։ Եվ բարի գործերը նրան քաջալերում են։ Իսկ բնությունը ներքևից ուժեղացնում է, զորացնում է, եւ Աստված էլ հովանի է երկնքից։ Այս վեցակի շարժումը գործում է երեխայի մեջ, բայց ցավոք սրտի, քանի որ մենք մեղավոր ենք ծնվում, նաև այս աշխարհն է իր մեղքերով ու չարիքներով ազդում մանկան վրա։ Եվ երբ մեծանում է արգունքի տարիքի է դասնում, կամաց կամաց մանկական անմեղությունը կորցնում է։ Եվ այս բնական արդարությունները, այս վեցակի արդարությունները կորցնում է եւ գալիս է մեղավոր մի վիճակ։ Այնքան է չար խորություններին ու մտածումներին լսում, այլ ասինքն դևերի խորություններին լսում եւ հեշտակներին չուն գտնում, սկսում է չարը մտածել, անընդհատ չարը խորել։ Այնքան է խիղճ իրեն տանջել իր գործած սխալների համար, որ այլևս ուրախությունն է կորցում, խրճի դրական ազդեցություն չունի, միշտ բացասական է, խիղճ անընդհատ տանջում է իրեն, մինչև որ արդարանա։ Բնությունը ներսից, որ իրեն կոչված էր դեպի արդարություն ձգտելու, դեպի տիրոջ պատվիրանները պահելու, այլևս իրեն թշնամի է դարձել, ինչպես Պողոս Առաքյալն էր ասում, թե ես իմ մեջ մի օրենք եմ գտնում, մեղավոր մի օրենք, որ մարմինս հոգուս դեմ է պատերազմում։ Իրականում մարմինը հոգուն պետք է հնազանդ լինի եւ օգտակար լինի, բայց մտքի պատճառով մարմինը հոգու դեմ է պատերազմում եւ բնական արդարությունը կորցնում է մարդը, որ ներքևից էր գալիս։ Բարի գործերը, որ հետևից պետք է ուժ տային, մղեին իրեն, առաջ տանեին, չկան։ Չար գործերը ընդհակառակը հետ են քաշում, ոչ թե առաջ են տալիս, այլ հետ են քաշում մարդուն, ոչ թե ճշմարտության ճանապարհով դեպի երկինք են տանում, այլ հակառակ ուղղությամբ դժոխք են տանում։ Եվ տիրոջ պատվիրանները, որ դիմացից պետք է քաշեին ուղղակի, պետք է մղեին դեպի երկինք, չկան, պատվիրանները չենք պահում, եւ ուժը Աստվածային, որ պետք է տաներ մեզ առաջ, քաշող ուժ չունենք։ Ի վերջո վերևից, որ Աստված մեզ միշտ պահում ու պահպանում է, մենք ինքներս փակում ենք տիրոջ առջև մեր հոգու սրտի դռները եւ չենք տեսնում տիրոջ ներկայությունը։ Տիրոջ ողորմությունը, շնորը չի իջնում մեզ վրա։ Այսպես վեցակի շարժումներով փակում ենք մեր առջև հավիտենական կյանքի դռները։ Ինչ անենք, ողբալի վիճակում ենք։ Եվ մեզ փրկելու համար մեր Տերը եկավ աշխարհ։ Երկրորդ Ադամը ծնվեց։ Եթե առաջին Ադամը կորցրեց անմեղությունն ու սրբությունը, ապա երկրորդ Ադամը, մեր Տերը Հիսուս, անմեղ ու սուրբ ծնվեց։ Անսեր մնհղությամբ եւ անապական ծննդյամբ, առանց ադամական մեղքի, եւ ադամական տկարություններն իր վրա վերցրեց։ Սատանային հաղթեց, իր մահվան մահվանը հաղթեց եւ արդարացրեց մարդկային բնությունը, որտեղ ապացուցեց, որ մարդը ոչ թե բնությամբ է մեղքեր գործում, այլ սատանայի դրդմամբ, որտեղ ինքը հաղթեց սատանային եւ մեր բնությունն էլ արդարացրեց։ Քրիստոս ամբողջապես վեցակի շարժումները մեր մեջ հաստատեց, որտեւ միշտ Աստուծո հետ էր, որտեւ հայրն ու որդին մի են, եւ աջ կողմից պահապան հիշտակներն էին միշտ նրա հետ, ինչպես մկրտության ժամանակ, անապատում փորձության ժամանակ, հարության ժամանակ, ավետման ժամանակ, միշտ Քրիստոսի հետ էին պահապան հիշտակները։ Բարի գործերը, որ միշտ գործում էր մեր Տերը, հիվանդներին, կաղերին, կույրերին, հաշմանդամներին, մեռներին հարություն էր տալիս,
Հետևից մղում էին պատվիրանները, որ պահում էր, որտեղ ինչպես Ավետարանն է ասում, թե ինչ որ խոսում էր, այն էլ գործում էր, առջևից էին ուժ տալիս, որ գնահատի, եւ խիղճն էլ միշտ էլ բարի, ուրախ ու երջանիկ էր, տրտմում էր միայն մարդկանց մեղքերի համար, ինչպես տրտմեց Գեթսեմանի պարտեզում, երբ որ մարդկության մեղքն իր վրա պետք է վերցներ։ Այսպես մեր Տերը մեզ փրկություն բերեց։ Եվ ով որ ուզում է վերագտնել այս արդարությունը, պետք է տիրոջ ճանապարհով ընթանա, որտեղ արդարությունը մարդուն օգնականություն է տալիս, ով արդարություն է գործում, ապա Աստծուց օգնություն կգտնի։